2020 թվականի հունվարի 1-ից փոխվելու են ներմուծվող ավտոմեքենաների նկատմամբ Հայաստանի Հանրապետությունում կիրառվող Եվրասիական տնտեսական միության շրջանակներում գործող Մաքսատուրքի և Հարկերի միասնական դրույքաչափերից տարբերվող դրույքաչափերը։ 2019 թվականի տարեվերջին սպասվում է ավտոմեքենաների ներմուծման ծավալների բազմապատիկաճ։ Արդյունքում նավահանգիստներում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության սահմանային անցակետերում, աննախադեպ հերթերը կարող են հանգեցնել ամիսներ առաջ ձեռք բերված ավտոմեքենաների որոշ մասի Հայաստանի Հանրապետության սահմանը փաստացի 2020 թվականի հունվարի 1-ից հատելուն։ Այս պարագայում ավտոմեքենաների համար մաքսատուրքերը և հարկերը քաշվարկվեն մաքսային հայտարարագիրը գրանցելու օրվադրությամբ գործող դրույքաչափերով։ Գործող օրենսդրության շրջանակներում, սակայն, ՊԵԿ-ը իրազեկում է նախնական մաքսային հայտարարագրման կիրառման հնարավորության մասին։ Ինչ է նախնական մաքսային հայտարարագրումը։ Համաձայն Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգրքի ֆիզիկական անձանց կողմից անձնական օգտագործման նպատակով ներմուծվող ապրանքների մաքսային հայտարարագրումն իրականացվում է միության մաքսային տարածք դրանց ներմուծումից հետո։ Հետևաբար նախնական մաքսային հայտարարագրման հնարավորությունը գործող օրենսդրությամբ կիրառելի է ապրանքների, այդ թվում ավտոմեքենաների մաքսային ընթացակարգերով ձևակերպման դեպքերում։ Այս պարագայում անհրաժեշտ է հաշվի առնել, որ ավտոմեքենաները պետք է հայտարարագրվեն ոչ թե անձնական օգտագործման ապրանքների համար նախատեսված ընթացակարգով ուղևորային մաքսային հայտարարագրի կիրառմամբ, այլ բաց թողում ներքին սպառման համար մաքսային ընթացակարգով ապրանքային հայտարարագրի կիրառմամբ։ Քանի որ խոսքը վերաբերվում է մաքսային ընթացակարգերով ապրանքների ձևակերպմանը, ապա ավտոմեքենայի համար արժեքն այդ դեպքում որոշվելու է ոչ թե ըստ ԵՏՄ մաքսային օրենսգրքի 267-րդ հոդվածի, որով արժեքի մեջ չեն ներառվում փոխադրման և ապահովագրության համար կատարված ծախսերը, այլ համաձայն ԵՏՄ մաքսային օրենսգրքի 5-րդ գլխի, այն է, մաքսային արժեքի մեջ ներառվում են ինչպես փոխադրման և ապահովագրության, այնպես էլ նույն գլխով սահմանված այլ ծախսերը։ Այսպես, Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգրքի 114-րդ հոդվածի առաջին կետի համաձայն, նախնական մաքսային հայտարարագրման շրջանակներում մաքսային հայտարարագրում կարող են չնշվել նույն կետով նախատեսված այն տեղեկությունները, որոնք իրենց բնույթով կարող են հայտնի չլինել հայտարարատուի նախնական մաքսային հայտարարագիր ներկայացնելու պահին։ Համաձայն ԵՏՄ մաքսային օրենսգրքի 114-րդ հոդվածի նախնական մաքսային հայտարարագիրը թույլ կտա ավտոմեքենայի փաստացի ներմուծումից 30 օրացույցային օր առաջ ներկայացնել նախնական մաքսային հայտարարագիրը, եւ այդ ժամկետում ավտոմեքենայի ներմուծման դեպքում ներմուծման մաքսատուրքը եւ ավելացված արժեքի հարկը քաշվարկվեն նախնական մաքսային հայտարարագիրը գրանցելու օրվադրությամբ գործող դրույքաչափերով։ Մաքսային մարմինը մերժում է ավտոմեքենայի բաց թողումը, եթե մաքսային հայտարարագրի գրանցման օրվան հաջորդող օրվանից 30 օրացույցային օրվա ընթացքում ավտոմեքենան չի տեղակայվել մաքսային հայտարարագրում նշված մաքսային հսկողության գոտի, մաքսային հայտարարագիրը գրանցած մաքսային մարմինը չի ծանուցվել մաքսային հայտարարագրում նշված մաքսային հսկողության գոտի ավտոմեքենայի տեղակայման մասին։ Մաքսային հայտարարագրում հայտարարագրված տեղեկությունների վերաբերյալ փոփոխություններ կատարելու եղանակով պակասող տեղեկատվությունը չի ներկայացվել մաքսային մարմին կամ մաքսային մարմինը չի ծանուցվել այդպիսի փոփոխություններ կատարելու անհրաժեշտության բացակայության վերաբերյալ։ Կարևոր է իմանալ, որ եթե ավտոմեքենայի ներմուծման համար նախնական մաքսային հայտարարագիրը գրանցվի մինչև 2019 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ և բացակայեն նախնական մաքսային հայտարարագիրը մերժելու հիմքերը, ապա ներմուծման մաքսատուրքը և ավելացված արժեքի հարկը քաշվարկվեն 2019 թվականին գործող դրույքաչափերով։ Օրենսգրքով սահմանված պահանջները չկատարվելու դեպքում մաքսային մարմինը կմերժի ավտոմեքենայի բաց թողումը, կգրանցվի նոր մաքսային հայտարարագիր և ներմուծման մաքսատուրքն ու ավելացված արժեքի հարկը քաշվարկվեն 2020 թվականի հունվարի 1-ից սկսած գործող դրույքաչափերով։ Անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, որ նմանօրինակ եղանակով մաքսային ձևակերպումները կատարելու հնարավորությունը թողնված է քաղաքացու հայտարարտուի ընտրությանը։ Նախնական մաքսային հայտարարագիրը մաքսային մարմիններին պետք է ներկայացվի ինքնահայտարարագրման կամ մաքսային ներկայացուցչի կողմից։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։